Հիմա երբ խոսում ենք ինֆլացիայի մասին, աշխարհը մտել է բարձր ինֆլացիայի պիրիոդ։ Ինչու՞, որովհետև պանդեմիայի շրջանակներում բոլոր կառավարությունները գրեթե գնացին նույն մոտեցմամբ։ Միտեղ մի քիչ ավելի շատ, միտեղ ավելի քիչ, միտեղ դա կոչվեց այսպես կոչված բանը ուղաթիռային փողերի պաշխում, ինչպես միացյալ նահանգներում էր, որոշ տեղեր դրան։ Բացատրեք, դա այն է, երբ հասարակությունը ստացավ շատ մեծ ծավալի օգնություններ։ Օգնություններ, ուղաթիռայինը դա այն դեպքում է, երբ որ հասարակությունը ստացավ առանց թիրախավորելու։ Այո, բոլորը ստացան հավասար, անխտիր ստացան, դա միացյալ նահանգների փորձն է, մի շարք եվրոպական երկրներ դա արեցին, որոշ երկրներ դրանք թիրախավորեցին սոցիալական նպատակներով, ռազմավարական նպատակներով, դու մասնավորապես Հայաստանը գնաց, ինչպես ասեցի, այն մասը, որը գնաց գյուղատնտեսությանը, շատ թիրախավորված գնաց, դեպի արտադրողականության բարձրացման գնաց, բայց մեկ է, այդ փողը չէր գոյացել տնտեսական գործունեության արդյունքում, դա ներարկում էր, որտեղ պետք էր փրկել տնտեսությունը, պետք է փրկել սոցիալական։ Համար դա այսպես կործանարար ինչ որ մի երևույթ է ընդհանրապես։ Երբ որ դու առանց ապահովելու դրա դիմաց ապրանքների եւ ծառայությունների դու նմանատիպ փող ես ներարկում տնտեսություն, դա բերում է գների բարձրացմանը։ Եվ դա այսօր համատարած ֆենոմեն է, եւ այդտեղ բոլոր երկրները այսօր գնում են դրամավարկային քաղաքականության խստացմանը։ Բոլոր երկրներում դա այդ նույնը։ Դա շարունակ դարկոսադրույքի բարձրացում։ Դե այն ինչ որ կենտրոնական բանկը պահին իրականացնում է, դա դրամավարկային քաղաքականության խստացում է, արդեն որերորդ ամիսն է մենք բարձրացնում ենք մեր վերաֆինանսավորման տոկոսադրույքները, համապատասխանաբար փորձելով զսպել այդ ինֆլացիայի աճը, որովհետև ինչքան գումար դուրս գա տնտեսություն հիմա, տնտեսություն չէ, սպառողական շուկա, այնքան գները գների աճը կարագանա։ Կարագանա։ Հիմա մենք այս տարվա 7 ամիսների արդյունքով մենք ունեինք, ուրեմն միջինացված տարվա կտրվածքով ունեինք 61% աճ, իսկ սպառողական գների այն ապրանքներն են առաջին անհրաժեշտության, որը գնում է քաղաքացին ամեն օր։ Այո, եւ մենք այդ իրավիճակում փաստորեն պետրոնական բանկը գնում է դրամարկային քաղաքականության խստացման։ Հիմա ի՞նչ է նշանակում դրամարկային քաղաքականության խստացում, դա բերում է փողի արժեքի բարձրացման վերաֆինանսավորման տոկոսադրույքի։ Փողը թանկանում է։ Փողը թանկանում է։ Եթե փողը թանկանում է, դա նշանակում է, որ այն բիզնեսները, որոնք պետք է վարկավորվեն եւ ստանան ֆինանսական միջոցներ եւ օգտագործեն իրանց վերարտադրությանը ընդլայման համար, այդ հնարավորությունը իրանց համար թանկանում է։ Եվ որոշակի իմաստով կենտրոնական բանկը զսպում է տնտեսական աճը։ Իհարկե, այդպիսի քաղաքականությունը մտնում է, ի հակասում է կառավարության նպատակներին, որը ասում է, գիտեք ինչ, ես ուզում եմ տնտեսական աճ ապահովել, եւ այստեղ այդ բալանսն է գտնվում, երբ որ գների աճի հետևանքը, որը շատ ավելի կայունությունը ազդող ֆենոմեն է, մյուս կողմից էլ տնտեսական աճն է զսպում։ Մշտական կռիվն է խնայող եւ ծախսող կառույցների միջև։ Այո, համապատասխանաբար մեր փոխարժեքի վարկագիծը եւ ֆինանսական շուկայի իրավիճակը ինքը հետևում է դրամավարկային քաղաքականության եւ մեր հիմնականում արտաքին աշխարհի հետ փոխհարաբերությունը, որտեղ փոխարժեքը ինքը արտահայտում է մեր առևտրային ցուցանիշները, եւ ես ինչպես ասեցի, մեր առևտրային ցուցանիշները, եթե հաշվենք նաեւ բղնձի գնի բարձրացումը, մեր առևտրային բալանսը չի փոխվել, բայց միաժամանակ դրամի նկատմամբ մեծ ճնշում է գործել, դրա արդյունքում մեզմոց սկսեց ուժեղանալ դրամը, որտեղ դրամի քանակը շուկայում պակասում է, դոլարի քանակը մնացել է նույնը, համապատասխանաբար պետք է լիներ առաջարկ։ Դոլարի քանակը նաև արտահանում ծավալ, այսինքն ներ արտահանան ծավալների հետ կապված, եւ դա կարող է աշխանը փոխվել։ Նու եթե մենք նայում ենք ներմուծման եւ արտահանմանը, իրանց աճի տեմպերը գրեթե նույնն են։ Հետապես մենք բալանսի տեսակետից մեծ փոփոխություն չենք ունենա, մանավանդ հաշվի առնելով, որ ինֆլացիան բերել է նաև նաֆթային գների աճին, իսկ ինքը բերում է տրանսֆերտների աճին Ռուսաստանից, հետապես է դոլարային ներհոսքն էլ է գալու, հետապես Ռուսիայի համար չանհանգստանանք։ Ես կարծում եմ չանհանգստանանք, ես ավելի շատ ուրիշ բան եմ համարում անհանգստացածի միջայլոց, որ երբ որ դու այսպիսի իրավիճակում ես գտնվում, իսկ քո մրցակից, քո պոտենցիալ վաճառքի շուկաներում հակառակը գնում է փոխարժեքի թուլացում, քո մրցակցային առավելությունները առևտրային կորում են։ Այո։ Եվ համապատասխանաբար այսպիսի իրավիճակը բերում է նրան, որ մեր արտահանման պոտենցիալը նվազում է, երբ որ դու
չես գնում ընդհանուր շուտ չեն համապատասխան քո առաջարկած գները։ Քո առաջարկած գները դառնում են ոչ մրցակ։ Դա հաճելի չեն, այո։ Ստեղ այդ ճիշտ բալանսավորված տեղն է պետք գտնել, որը իրականում շատ բարդ խնդիր է, որտեղ դու պետք է կարողանաս միաժամանակ եւ գների կայունություն ապահովես եւ փոխարժեքը չթողես, որ քրիտիկական փոփոխություններ ունենա, բայց միաժամանակ պետք է ապահովես քո արտահանման մրցունակությունը արտաքին շուկաներում։ Սա շատ լուրջ եւ բավական մեծ մարտահրավեր է թե կենտրոնական բանկի համար, թե կառավարության։ Եվ ճգնաժամային դրությունից հետո կարծես տնտեսությունը փորձում է շարժվել, կարծես փոխարժեքը կայուն է եւ գնաճը ընդամենը 6%։ Չէ, ընդամենը չի, հայ, դա ինքը գերազանցում է կենտրոնական բանկի թիրախային ցուցանիշը, այդպես չի որ մենք հա։ Մենք 4-ը գերազանցում է, բայց գիտեք, այդպիսի տարվանից հետո գուցե վախերը ավելի մեծ էին, որ կարող է ավելի մեծ գնաճ լինել եւ դիֆիցիտ առաջանալ որոշ ապրանքների եւ այլն, որ օրինակ Լեռնային Ղարաբաղից եկող հացահատիկը չկա արդեն այնտեղ մշակվող եւ կարող է ապրանքների դիֆիցիտ լինել, տնտեսությունը կարող է շատ ավելի մեծ ճգնաժամ ունենալ։ Թե սա հենց այն էր, ինչ տնտեսագետները կանխատեսում էին։ Դե մոտավորապես դա այդպես էլ կանխատեսվում էր։ Մենք ունենք մի քանի սեկտորներ, որոնց ազդել է կռիվի արդյունքը, ուղակի արդյունքի նկատի ունեմ, պարտության արդյունքը եղել է մի քանի սեկտորների վրա, որը մենք պետք է ուրիշ հարց է, որ ինքը ավելի գլոբալ ազդեցություն է ունեցել անվտանգության, ռիսկերի կառավարման տեսակետից, բայց ուղակի ազդել է էներգետիկայի վրա, որտեվ իրականում էներգետիկայի ոլորտի աճը հիմա, երբ որ չկա աճ արդյունաբերության ոլորտում, որոշակի իմաստով պայմանավորված է, որ մենք փաստորեն փոխանինել ենք Լեռնային Ղարաբաղի կորցրած էներգետիկ կարողությունները, որոնք ապահովում էին ինքը Իրան Լեռնային Ղարաբաղը, մենք հիմա դա փոխարինել ենք այդ մասով, ուստեղ աճ է եկել։ Մյուս կողմից իհարկե դա հացի հատիկի խնդիրն է, որտեղ մենք սկսել ենք բավական մեծ ծավալով դա ներմուծել, դա էլ ներմուծման ծավալներն է ավելացրել, եւ ինչպես ես ասացի, արտահանումը եւ ներմուծումը նմանատիպ հավասարաչափ են այսօրից գնում։ Իհարկե դա բերել է անասնաբուծության ոլորտում խնդիրների, որտեղ հիմնական հումքային բազան անասնաբուծության դա այն կորցրած տարածքներն էին, որի արդյունքում եւ մենք անասնաբուծության ոլորտում ունենք որոշակի խնդիրներ կապված այդ հումքային բազայի հետ, գերի քանակի եւ գերի գնի բարձրացումը այսօր ակնհայտ իրականացում է։ Դու տրանսպորտային ծախսերը իհարկե փոփոխվել են, տրանսպորտային տրամաբանությունը և լոգիստիկ ծախսերն են փոխվել, բայց դա այդ խումն է ազդեցության եւ իհարկե սոցիալական ոլորտի ծախսերը, որտեղ ավելացել են եւ երկիրը ստիպված տեղահանված մարդիկ, զոհվածների ընտանիքներ, վիրավորված մարդիկ, դա առողջապահությունն է, որը ունենք ցուցանիշներ եւ սոցիալական ոլորտ։ Այդ ծախսերը դեռ մենք երկար ենք։ Դե այդ ամենը հաշվի առնելով տեսնում ենք, որ ճգնաժամը կարող էր եւ ավելի խորը լինել։ Կարող էր ավելի վատ լինել։ Զուտ այսպես տնտեսագիտական հաշվարկների դեպքում։ Դու կարող ես կարող է դեռևս։ Գիտեք ինչ, ես առաջին ուզում եմ ասեմ, որ մենք իրականում այդ ճգնաժամը ինքը մի մենք ունենք տարածված ճգնաժամ։ Մենք իրականում դա խորն է։ Ինքը շատ ավելի խորությամբ տարածված է, ուրիշ հարց է, որ այդ ճգնաժամի մեկ պահի դրությամբ իր մեծ կտրուկ փոփոխությունը չկա, բայց իրականում երկիրը կառուցվածքային լրջագույն շոկ է ապրել եւ չի կարող այդպեսի շոկ չունենալ երկիրը։ Ուրիշ հարց է, որ այդ շոկի after շոկերը, փոքրիկ հետևանքները բավական երկար ժամանակ դեռ ազդելու են եւ ազդելու են։ Եվ հենց այստեղ տեղին է խոսել արտասահմանյան ներդրումների մասին։ Այն, որ ակնկալվում էր այ հեղափոխությունից հետո կոռուպցիան հաղթահարելով, օրինակ դատական համակարգը կարգի բերելով, արտասահմանյան ներդրողի համար Հայաստանը պետք է լիներ ավելի գրավիչ, որովհետև նախկինում խնդիրներ էին եղել եւ այլն։ Եվ եղավ պատերազմ։ Հիմա ի՞նչ հաշվարկներ կան այս տնտեսության այս վիճակը, անվտանգության այս վիճակը երկրի, ինչքանով է ճնշում եւ այսպես պատճառ դառնում ներդրումների ներհոսքի կասեցման, խոչընդոտում ներդրումների ներհոսքը, որքանով։ Եկեք ստերից սկսեմ։ Ես երկար տարիներ փորձում եմ եւ հանրային ելույթներում եւ կառավարության այդ շփումներում մի հատ կարեւոր թեզ առաջարկել, որ ներդրումները ունեն երկու հիմնական պարամետր։
մեկը ռիսկերն են, մյուսը եկամտաբերությունը, եւ դրանք իրար հետ փոխկապակցված են։ Հիմա ռիսկերը շատացել են։ Եթե եկամտաբերությունը չի ավելացել, ռիսկերը շատացել են։ Ուզում եմ ստերից սկսեմ։ Ռիսկերի վրա ազդեցությունը ինքը ունի համակարգային բնույթ։ Դու չես կարող վաղը զարթնես եւ ասես մենք կոռուպցիա չունենք եւ արդյունքում աշխարհը սկսի գնահատել քո ռիսկերը ավելի քիչ։ Մուդիսը թողեց նույնն է նույնիսկ պատերազմից հետո։ Եվ նույնը կռվի համար եմ ասում։ Կռվի հետևանքները ամեն երկիր այդ ռիսկերի տրամաբանություն իր ունի սպეციფიկ գնահատման տրամաբանությունը։ Ռիսկերը գնահատվում են շատ ավելի երկար։ Ռիսկերի ազդեցությունը շատ ավելի երկար է։ Ռիսկերի վրա ազդեցությունը շատ երկար է։ Դատական բարեփոխումները չես կարող վաղը վերկանաս, ասես որ ես ունեմ անկախ եւ անաչար դատական համակարգ։ Դա process է։ Ստակորեն կարող եմ ասեմ, որ մեր երկիրը վերջի երևի 10 տարիների ընթացքում ունի անհամարժեքություն ռիսկերի եւ եկամտաբերության։ Եվ երբ որ պարզ որպես պրոքսի, որպես պրոքսի նշանակում է որպես ցուցիչ, այլ ոչ թե ճիշտ արտահայտիչ, որպես ցուցիչ ամենաթափանցիկ ոլորտը դա բանկային ոլորտն է, եւ բանկային ոլորտի մասին դե հետամաս դու ընդեղ կարողանում ես հասկանաս եկամտաբերության չափը, ինչ վիճակում է։ Երբ որ օրինակ վերցնում ես ու համատում ես եկամտաբերությունը Հայաստանում եւ Վրաստանում բանկային ոլորտում, դու հասկանում ես, որ առնվազն 2-2.5 անգամ եկամտաբերությունը Վրաստանում ավելի բարձր է։ Բայց ռիսկերը բարձր վրա ավելի ցածր են։ Հետապես այդ դեպքում այնտեղ զարմանալ, որ Հայաստան չեն հոսում կամ տարից տարի նվազում է արտասահմանյան ներդրումները, պետք չի։ Երբ որ դու համաչափություն չունես քո ռիսկերի եւ քո եկամտաբերության, դու չես ունենա մարդիկ, որոնք այդպիսի ներդրումներ կանեն։ Հետապես մենք պետք է հասկանանք, որ երբ որ դու ունես այսպիսի իրավիճակ, երբ որ քո մոտ կան այսպիսի ռիսկեր, սկսած դատական համակարգից, բայց ավելի լուրջ դու ունես անվտանգային խնդիր, հետապես գոյություն ունեցող եկամտաբերության պայմաններում ակնկալել, որ քո մոտ կգան արտասահմանյան ներդրումներ, մի քիչ ռեալիստական չէ։ Եթե գալիս են արտասահմանյան ներդրումներ, ուրեմն դու պետք է հասկանաս եւ պարզես, արդյոք այնտեղ կա որոշակի լրացուցիչ եկամտաբերության աղբյուր։ Եվ դա իրականում այդպես է։ Բոլոր արտասահմանյան ներդրումները, որը եթե համեմատենք անցած տարիների հետ, արտասահմանյան ներդրումները ինչ վիճակ են ունեցել։ Ցուցանիշները ցույց են տալիս, որ արտասահմանյան ուղղակի ներդրումները տարից տարի նվազել են, վերջի տարին հասել են մինչև 100 միլիոն դոլարի տարեկան, որը անհամեմատելի ցուցանիշ է ընդհանրապես ռեգիոնում։ Հայաստանը գրավում էր շատ ցածր տեղեր արտասահմանյան ներդրումների հաշվարկը համախառ ներքին արդյունքի վրա, մեկ շնչին գնող։ Մենք արտասահմանյան ներդրումների տեսակետից մենք համարժեք չէինք մեր տնտեսությանը, եւ իրաց ցավալը համարժեք չէր, եւ դրա բացատրությունը հիմնականում բխում էր հետեւյալից. ռիսկերը համարժեք չէին եկամտաբերությանը։ Մենք չէ, տնտեսությունը չէր ապահովում այդ մակարդակի եկամտաբերության մակարդակ, որ ծածկեր այն ռիսկերը, որը ուներ տնտեսությունը, եւ դա շարունակվում է։ Մենք ռիսկերը շատացել ենք։ Մենք այսօր ռիսկերը շատացել են։ Փորձեց կառավարությունը միջև պանդեմիան գնալ որոշակի քայլերի կապված եկամտահարկի հետ, շահույթահարկի հետ, փորձեց որոշակի քայլեր անել, որոնք ուղղակի կբերեին եկամտաբերության չափի փոփոխության ընդհանուր տնտեսության մեջ, սակայն այստեղ արդեն իհայտ եկավ համապատասխանաբար պանդեմիայի ֆենոմենը, իսկ վերջում էլ կռիվը, որը ենթադրում է, որ դու ունես լրջագույն նոր ծախսերի ուղություններ եւ նոր խնդիրներ են քո բիզնեսի համար վտանգներ։ Եվ վտանգներ, այո, եւ ինչքան է տևում այդ արձագանքը, ասենք պատերազմը 1 տարի առաջ սկսվել է, անցել է ուղիղ 1 տարի։ Ինչքան ժամանակ է բիզնեսմենը վախենում այդ երկրում ներդրում կատարելուց։ Միատել եմ ասում։ Երկար։ Բիզնեսմենը վախենում է այնքան, մինչև որ եկամտաբերությունը իրան չհրապուրի։ Մենք հրապուրից չենք այսօր տարի։ Այսօր մեր եկամտաբերության մակարդակը բացառությամբ որոշակի եզակի ոլորտների, դա կլինի IT-ի հետ կապված, որտեղ ինքը այդտեղ մեծ եկամտաբերություն կարող է ստանալ հաշվի առնելով համապատասխան գների եւ ծավալների ֆենոմենը դրսի շուկայի հետ կապված, որոշ
որոշակի ոլորտներ գուցե էներգետիկայի ոլորտում, արևային էներգետիկայի ոլորտում, կամ ոլորտներ, որտեղ եկամտաբերությունը դեռ ինչ-որ ձևով ծածկում է ռիսկերի աղբյուրը, բայց ընդհանուր առմամբ Հայաստանի տնտեսությունը այսօր իր եկամտաբերությունը անհամարժեք է այն ռիսկերին, եւ համապատասխանաբար ես չեմ սպասում, որ մենք կունենանք բացենց բում արտասահմանյան ներդրումների, չենք ունենալու։ Եվ պետք է հասկանանք, որ չենք ունենալու, բայց դա չի նշանակում, որ երկիրը չի կարող զարգանալ։ Դուք անմիջապես մխիթարում եք։ Չեմ մխիթարում, ես կարծում եմ, որ իրականում երկրի զարգացման հիմքում պետք է առաջին հերթին մենք պետք է ընկալենք, որ ներդրումները, իրանք ներդրումներ են, եւ ներդրումը իհարկե իր մեջ ունի սպეციფიკա, եթե դա արտասահմանյան ներդրում է, որտեղ ինքը ենթադրում է, որ արտասահմանյան ներդրումի հրապուրիչ մասը միջայլոց դա եմ ուզում այդ խապկանքից ասեմ, որ գուցե ինչ-որ ձևով մարդկանց մոտ մտկերում կլինի մտածել։ Արտասահմանյան ներդրում, ուղղակի արտասահմանյան ներդրումի հրապուրիչ մասը դա փողը չի։ Մշակույթն է, կուլտուրան է։ Տեխնոլոգիաներն են, կոմպետենցիաներն են, մշակույթն են։ Այո։ Եվ առաջնային դա է։ Եվ հետեւապես, եթե այդ ֆենոմենը հանում ենք, փողը հոտ ու համ չունի։ Եվ եկեք խոսենք նրա մասին, այո, տնտեսությունը կարող է զարգանալ և տեղական ներդրումների հաշվին։ Եվ դա իրականում կարող է լինել, բայց այդ դեպքում մենք պետք է ինչ-որ ձևով փոխարինենք այդ տեխնոլոգիաների, կոմպետենցիաների, մշակույթի ներմուծման փոխ ներքին ներդրումների հաշվին, երբ որ ներքին փողով ենք զարգանում, պետք է հասկանանք, բա ոնց ենք ապահովելու մեր մրցունակությունը առանց այդ տեխնոլոգիաների, կոմպետենցիաների։ Հետևաբար իմ առաջարկը եւ իմ մտածելը նրա մասին է, որ այ արտադրողականության փոփոխությունը, որը մեր հիմնական մարտահրավերն է իմ կարծիքով ներքին ներդրումների հաշվին, պետք է ուղեկցվի համապատասխան քայլերով կառավարության, որ խրախուսի ներքին ներդրումներին, ոչ թե վերածվել, այսպես ասեմ, թանկարժեք խաղալիքներին ներդրումները։ Եթե տեսել եք տեղական ներդրումների էֆեկտիվության արտադրողականության մասին շատ մեծ խնդիր կա, որտեղ չեն ուղված էֆեկտիվ դարձնելու, այլ ուղված են սիրուն, օրինակ ինչ, սիրուն ռեստորաններ, սիրուն հանգստյան տներ, սիրուն կաֆեներ։ Զբոսաշրջության հետ շատ հույսեր չեք կապում։ Դե ես որտեղ այնպեսի սիրուն կաֆեներ, որ կան Երևանում, եւ թանկ, դե իմ ասած թանկ կահավորված, եւ նույնիսկ շատ շատ լավ եվրոպական երկրներում այդպիսի ներդրում չի արվում ռեստորաններում։ Իսկ հարց տվել եք, ես ինչու՞, որտեվ այնտեղ մարդիկ հաշվել գիտեն, որտեվ այնտեղ մարդիկ հասկանում են, շատ լավ է, շատ շոյում է հաճախորդին, հաճախորդները շատ լավ իրեն զգում, եւ այո, տպավորված են բոլոր տուրիստները, որ մենք գալիս ենք, բայց արդյոք դա էֆեկտիվ ներդրում է։ Ես համաձայն չեմ, շատ ենք խոսում մեր սփյուռքի մասնակցության մասին, ես կարծում եմ այ սփյուռքի նրանք էլ են հաշվել իմանում, սովորել են, դու որտեղ ապրել են, սովորել են, եւ գուցե մենք սփյուռքից պետք է ակնկալենք ոչ թե գումար, այլ պետք է ակնկալենք գիտելիք, կոմպետենցիաներ, մարդիկ պետք է այդ բերեն մեզ, դա իմ կարծիքով ավելի կարևոր է, եւ կարծում եմ, որ այդտեղ է, որ մենք պետք է կարևորենք արտասահմանյան ներդրումները։ Կարո՞ղ Ջրբաշյան, փաստորեն ձեր թիմը հիերարխիայի մեջ ունենում է այս մեզ հետաքրքրող բոլոր ցուցանիշների մանրամասն վերլուծությունը։ Այսպես անատոմիկ վերլուծություն է բոլոր ախտանիշները, բոլոր հնարավոր ռիսկերը դրանում արտացոլված են։ Ո՞ւմ է հետաքրքրում, ուզում եմ իմանալ, ով է ձեզնից օգտվում, ով է առաջնորդվում այս շխիստ մասնագիտական վերլուծությամբ։ Գիտեք ինչ, մենք շատ հպարտ ենք, որ արդեն երևի 10 տարի է մենք երամսյակային կտրվածքով պատրաստում ենք նման հաշվետվություն, ինքը հիմք է հանդիսանում ռազմավարական որոշումների կայացման համար, եւ ինքը հիմք է հանդիսանում այն ֆենոմենի, որ ես ասում եի, ցանկացած ռազմավարություն ապրող օրգանիզմ է եւ կախված իրականությունից, դու պետք է ամեն անգամ ճշգրտես։ Այս այդ ճշգրտման համար աղբյուր է, ճշգրտելու համար։ Բոլոր ոլորտները կան, սեկտորալ կան մի քանի ոլորտներ, կան հանրային սեկտորը, պետական ծախսերի մասով կա արտահանում, առևտրի սեկտորը, արտահանում ներմուծում, կա բանկային ոլորտը, բանկային ոլորտի տոկոսադրույքների փոփոխություններ, փոխարժեքի փոփոխություններ եւ այլն, կան գնահատականներ, կանխատեսումներ, ինքը ասեմ, որ այնտեղ լավագույն ստանդարտներով համաշխարհային մակրոտնտեսական հաշվետվություններ են երամսյակային կտրվածքով, մեզնից հիմնական գնորդը հանդիսանում են գլոբալ ընկերությունները։
իրանց մայր կառույցները դրսում գտնվող, որոնց հետաքրքիրը հասկանալ իրանց ընկերությունները ստեղ գիտեն, ձեր ասած։ Որոնք հաշվել գիտեն եւ իրանք վերցնում են փորձելու համար հասկանալ, ինչ է փոխել պետք իրենց ստեղի գործառույթներում, ինչ շտկումներ մցնել նրա համար, որ կարողանան ավելի էֆեկտիվ օգտագործել։ Օրինակ կառավարությունը հետաքրքրում է անկախ վերլուծաբանների, այսպես մասնագիտական այս վերլուծությունը։ Իրատեսություն ունենալու համար դա պետք է։ Այնուհետև կարծում եմ, որ որպես այլընտրանք ճիշտ կլինի, որ ունենա, որովհետև ինքը իրականում մեր անալիտիկան եւ կանխատեսումները այլընտրանքային են։ Իրանք հիմնված են մեր սեփական գնահատականների վրա։ Կարծում եմ, որ պետք է որ հետաքրքիր լինի, որոշ դեպքերում զանգում եմ, հարցնում եմ, բայց այտենց լուրջ մշտական հետաքրքրություն չէ, բաժանորդ չեն, բաժանորդ չեն, ու արդեն ես մի քիչ էլ հոգնել եմ, 10 տարի է անում եմ, 10 տարի առաջարկում եք, դե որ եթե արդեն հիմա չեմ էլ առաջարկում, բայց ասեմ, որ կան դեպքեր, երբ որ զանգ են տալի, ասում են, բա քո կանխատեսումը ի՞նչ է լինելու, հաճախանում են այդպիսի դեպքերը, դա հաճախ են ասում, ես վերջերս շատ են հաճախ զանգ տալի, ես էլ բացում եմ, ասում եմ, այսքան է լինելու, որ չեմ մոռանում անպայման նշել, որ ես մեր տեղից է, այստեղից եմ ես կանխատեսումը տալի, դա իմս չի, դա հաշված է։ Պարոն Ջրբաշյան, հետաքրքիր է այսպես պարզ պատասխան, շատ պարզ հարցի, դուք լավատես եք, երբ կվերականգնվի տնտեսությունը, երբ մենք նորից կխոսենք երկնիշ տնտեսական աճի մասին, երբ ներդրողները կհավատան, որ կոռուպցիան հետ է գնացել և երբ դա կլինի։ Ես փորձեմ ձևակերպել։ Ես լավատես եմ։ Ես վստահ եմ, որ լավատես եք։ Շատ հաճախ մեկ-մեկ ինքս ինձ հարց են տալիս, արդյոք ես այդպես բան չեմ։ Ռոմանտիկ լավատես չեմ, հիմար լավատեսության մեջ, բայց ես լավատես եմ։ Չէ, քիչ չափազացնում եք դուք։ Չէ, ես ինչ եմ ասում, որովհետև իրականում լավատես եմ, որովհետև կարծում եմ, որ մեր ամբողջ մարդկության ապագան, ինչպես դա երևում է բոլոր համաշխարհային տրենդերից, էլ ավելի սկսում է կարևորել մարդկային որակները, մարդկային մտածելակերպի, ձեռներեցության, խելքի, ունակությունների որակները մենք սկսում ենք կարևորել, ինչքան գնում է, ինչքան մենք գնում ենք այդ բան artificial intelligence-ի, այդ բաների արհեստական բանականության, մեքենային կրթվելուն, big data-ի անալիտիկային եւ այլն, այնքան ավելի մեծ է դառնում պահանջարկը խելքի կարողությունների ձեռներեցության վերաբերյալ։ Եվ ես կարծում եմ, որ իրականում չնայած դա մեր միֆերի մեջ մտնող պարամետր է, որ մենք շատ խելոք ենք, այդը միֆերի մեջ է, որ մենք ունենք մեր վերլուծությունները ցույց են տալիս։ Բայց, այստեղ բայց ասեմ, մենք հազարամյակների ընթացքում ձևավորել ենք ունիկալ կոմպետենցիաներ, որոնք վերաբերվում են մեր հարմարվելու, մեր իրավիճակային բարդ իրավիճակներում լուծումներ գտնելու ունակությունը։ Իմ կարծիքով գոյատևելու ունակություն։ Ուրիշ ձևով եք անվանում գոյատևելու, իսկ ես անվանում եմ դա բարդ իրավիճակներում լուծումներ գտնելու։ Եվ ես կարծում եմ, որ նմանատիպ ունակությունները շատ ավելի մեծ պահանջված են լինելու ապագայում, քան թե այսօր։ Եվ այդ ունակությունները, եթե մենք համադրենք առաջին հերթին հասկանանք, որ մենք Հայաստանը դա Հայաստան չի միայն, Հայաստանը դա հայ ժողովուրդ է, իր ամբողջ լայն պատկերացմամբ, ամբողջ մեծ փյուրքով, որտեղ այդ մնացած բացակայող ունակությունները, ռազմավարական մտածելակերպ, մշակույթ, բիզնես պրոցեսներ, այն ինչ որ ամբողջ աշխարհը ունի, մենք չունենք։ Այ եթե մենք երկու այդ մասերը իրար հետ հավաքենք եւ մենք կարողանանք ձևավորել ընդհանրապես հայության գաղափարը, ես կարծում եմ, մենք իրականում մեծ հնարավորություններ ունենք։ Լավատեսությունս իր մեջ հիմնված է հստակ այդ պատկերացման վրա։ Ես տեսնում եմ այն տեղերը, որտեղ երբ որ գալիս են համադրություն է արվում, ինչ-որ մեծ էֆեկտներ են ստացվում։ Ու դա լինելու է, տարածվելու է, որտեղ մի հատ այդ ֆենոմեն ասեմ ու դրանով եզրափակեմ, ես կարծում եմ, որ ամբողջ աշխարհում այսօր լրջագույն վտանգ կա identity-ի կորստի, ինքնության կորստի։ Դա մենակ հայերի հետ կապված չի։
ամբողջ աշխարհում արդյոք դա տնտեսագիտական կատեգորիա է։ Միանշանակ։ Ես ինքս ինստիտուցիոնալ տնտեսագետ եմ, ինստիտուցիոնալիզմի կողմնակից, Ռոնալդ Քոուս, Դուգլաս Նորթ, իմ դասատուներն են Նոբելյան մրցանակակիրներ։ Ես կարծում եմ, որ identity կորուստը ինքը նույնպես ինստիտուցիոնալ տնտեսագիտության պարամետր է։ Եվ ինչ եմ դա նշանակում, որ երբ որ դու վտանգ ես զգում identity-ի նկատմամբ, իսկ վտանգը տարածվում է, վտանգը լրջանում է ամբողջ աշխարհում, տարբեր ազդեցության ներքո, մարդու իրավունքների տարածման ներքո, բաղստականների ներքո, հավատների կռիվի ներքո, այդ վտանգը բոլոր տեղերում կա։ Եվ ազգերը զգում են այդ վտանգները եւ փորձում են պահպանել իրենց identity-ն։ Եվ եթե identity պահպանելը նշանակում է համախմբվել, միանալ, եւ ես կարծում եմ այդ սփյուռքի հետաքրքրությունը դեպի Հայաստան աճելու է։ Այսինքն ինչ պետք է մոռանան, որ գիտեն հաշվել եւ գան identity-ին պահպանելու, ինքնությունը պահպանելու։ Իրանք գալիս են Հայաստան, իմ կարծիքով, եւ ես բավական մեծ քանակով հոսք կա, ներհոսք կա այսօր սփյուռքահայերի։ Որտեղից? Կանադայից, Միացյալ Նահանգներից, նո Լիբանանից բարձ է, որտեղ գալիս են փախստականների կարգավիճակով, բայց Լիբանանից, Ֆրանսիայից գալիս են մարդիկ, այդ մարդկանց մեջ կա հետեւյալը, իրանք զգացել են ենթագիտակցորեն, որ կա վտանգ իրենց ինքնությանը։ Իրանք գալիս են ստեղ պահպանելու իրանց ինքնությանը։ Գիտեք ինչ, չխափվեք, որ դա մտածում են Հայաստանի մասին։ Իրանց է վտանգը սպառ։ Եվ երբ որ տեսնում ես մարդիկ թողում են իրանց մեծ տները, մեծ հարստությունը, մեծ բիզնեսները, գալիս են Հայաստան ու ստեղից են սկսում աշխատել, ասեմ մեծ մասը չի էլ պատրաստվում թողել իրենց այնտեղ ամեն ինչ փակել, դռները փակել գալ։ Չէ, գալիս են ստեղ, ստեղից աշխատում են, ստեղ, բայց տունը իրանց այսպես կոչված ռեզիդենսը արդեն Հայաստանն է, որտեղ ինքը ուզում է, որ ստեղ մեծանա, որ լինի, որտեղ ստեղ գտնվելով ինքը զգում է, որ ինքը պահպանում է իր ինքնությունը։ Սա գլոբալ process է։ Սա process է, արդեն կա, դուք տեսնում եք։ Սա հայկական process չի։ Հանկարծ չխափնվենք նրան, որ գալիս են ստեղ, որովհետև կռիվա է եղել։ Դա էլ կա, այդ ֆենոմենն էլ կա, բայց գալիս են ստեղ, որտեղ ուզում են իրանք փրկվել։ Իրանք են իրանք identity-ի համար են գալիս։ Դա կարևոր է ինձ համար։ Ես այդ տեսնում եմ եւ Հայաստանից գնացածներն են գալի, եւ Հայաստանում ընդհանրապես երբեք չեղածներն են գալի։ Ձեր ցուցանիշների մեջ կա ներգաղթի հայրենադարձության տվյալներ։ Չկա, այդ ցուցանիշները ընդհանրապես բացակայում են որևէ տեղ։ Մեծ ցուցանիշ։ Բայց դուք տեսնում եք աչքով աչք։ Տեսնում եմ այնքանով, որ մեր հաճախորդների մոտ, կորպորատիվ հաճախորդների մոտ, մեր ընկերների մեջ հայտնվում են մարդիկ, հարտում են հատիկ, որտեղ դու հասկանում ես, որ այս մարդը չի կարող ստեղ լինել։ Ինչու է եկել։ Ինչի է եկել։ Ոչ մի բացատրություն դու իրան չես կարող։ Այս միգրացիան բնազդային է։ Բնազդային է իբրկություն իրանց ինքնագիտակցությանը։ Ինքնությանը։ Պարոն Ջրբաշյան, ես եկել էի շատ չոր այսպես թվային տվյալների հետևից, ստացվեց շատ ռոմանտիկ եւ շատ հուսադրող եւ շատ լավատեսական։ Բավ, կներեք, որ ես սապեցի ձեզ։ Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար։